Սիրելի երևանցիներ, 2023 թվականին մեր կողմից կատարված խոստումների հետքերով ենք գնում։ Այս պահին գտնվում ենք Աջափնյակ վարչական շրջանում, վարչական շրջանի ղեկավար Սերոբ Սարգսյանի հետ եւ մի քանի բակերով կշրջենք եւ ձեզ ցույց կտանք մեր կողմից խոստացված բակերի եւ մանկապարտեզների բարեկարգման աշխատանքների ընթացքը, մի մասն էլ արդեն ավարտվել է։ Այս պահին գտնվում ենք 47 մանկապարտեզում, որտեղ հիմնանորոգվել է մանկապարտեզը 2023 թվականին եւ այս անցած տարի մեկնարկել է բակի բարեկարգման աշխատանքները, այս պահին ամբողջությամբ ավարտված է, ամբողջությամբ նոր խաղասարքեր ենք տեղադրել այստեղ, նոր ժամանակակից խաղասարքեր, նոր մոտեցմամբ բակ ենք ստացել։ Հարևանությամբ ֆուտբոլի դաշտի կառուցման աշխատանքներ են ընթանում, արդեն վարչական շրջանի ծրագրերով, որը նույնպես մեր նախընտրական խոստումներից է եղել։